Հալելույա։ Ժորժան, քանիսը գիտեք, որ թագավորության մեջ եք ապրում։ Կասեք նոր բան ես ասում, բայց չէ, նոր բան չեմ ասում։ Քանիսը գիտեք, որ Աստծուն գալով դուք որոշում եք կայացրել իր թագավորության քաղաքացին դառնաք։ Ամեն։ Տենց է։ Այսինքն մենք թագավորության մեջ ենք ապրում, այս երկրում։ Ամեն։ Իսկ քանիսը գիտեք, որ մենք ոչ պրեզիդենտի ենք ծառայում, ոչ էլ ինչ-որ կանցլերի, այլ ծառայում ենք թագավորի։ Իսկ քանիսը գիտեք, որ դեմոկրատիայի մեջ չենք, այլ թագավորության մեջ ենք։ Ամեն։ Ուրեմն Ժորժ ջան, ճիշտն ասած, այս թեման, որ ես սոր ընտրել եմ, սա ես մի քանի տարի առաջ այս հայտնությունը ստացա, բայց մինչև այս օրս ես խուսափել էի սրա մասին եկեղեցում խոսալ։ Բայց արդեն ոնց որ որոշեցի չէ, արդեն երևի ժամանակն է։ Կմիացնես գոր։ Պատիվ ունեմ։ Ժորժ ջան, այսօր խոսալու եմ պատվի մասին։ Բայց մինչև պատվի մասին խոսալը, ես մի հատ տեղ եմ ուզում կարդամ Աստվածաշնչից, որ գրել է Հովհաննեսը։ Իր կյանքի տարիների վերջում արդեն ասում եմ, որ մոտավորապես 90 տարեկան է եղել, երբ որ ես գրել է ինքը։ Ու մի բան էլ ասեմ, մարդ այնքան տարիքով հասունանում է, այնքան ավելի է զգուշություն ցուցաբերում իր ասացին, հատկապես գրածին։ Ամեն։ Այսինքն այս խոսքը, որ Հովհաննեսը գրել է, մի հատ գաղտնիք է իր մեջ պարունակում։ Մի հատ մեծ հայտնություն կա սրա մեջ, որ պիտի մենք պարզաբանենք ուղղակի։ Տեսեք, ասում է զգուշ կացեք ձեր անձերին, որ չկորցնենք այն, որ վաստակեցինք, այլ բոլոր վարձքը առնենք, այսինքն ամբողջ վարձքը առնենք։ Ես սրա մասին մի անգամ խոսացել եմ, երբ որ խոսքը գնում էր վարձքի մասին երկնքում։ Ամեն։ Այստեղ ես նշեցի այն ժամանակ, որ այսինքն եթե կա բոլոր վարձք, դրանից ենթադրում է, որ կա ոչ մի վարձք, այսինքն 0, կա վարձքի մի մաս եւ կա ամբողջ վարձք։ Եվ Հովհաննեսն ասում է զգուշ եղեք ձեր անձերին, Ժորժ ջան, որ ինչ որ վաստակել եք, տեսեք, վաստակելու մասին է խոսում։ Այստեղ փրկության մասին չի խոսում, որովհետեւ փրկությունը չենք վաստակում։ Այլ խոսում է վարձքի մասին, այն ինչ որ վաստակել ենք, ուշադրություն դարձրեք, ասում է եղբայրներ ջան, քույրեր ջան, որ հանկարծ չկորցնեք, այլ ամբողջ վարձքը առնեք։ Ես մտածում էի, հալավ Տեր ջան, հասկանալի է, հավիտենության մեջ այդ վարձի մասին եւ այլ, բայց լավ, երբ որ գալիս է այն պահը, որ արդեն այս երկրի վրա եմ ես նայում այդ ամեն ինչը, մի քիչ ուղեղս կաղում է։ Ամբողջովին չեմ հասկանում, ինչ նկատի ունես ամբողջ վարձքն առնելու, որովհետեւ տեսեք, հաջորդ խոսքի մեջ Պողոսը սրա մասին է խոսում, որ Ժորժ ջան, մենակ երկնքում վարձք չկա, այստեղ էլ կա վարձքը։ Ու տեսեք ինչ է գրում, ասում է, որովհետև մարմնի վարժությունը քիչ բանի համար է օգտակար, բայց աստվածապաշտությունն ամեն բանի համար օգտակար է, ունենալով այժմյան, հիմա, և գալու կենաց խոստմունքը։ Ամեն։ Քանիսը գիտեք, որ մեր Աստված սիրում է վարձահայտուց լինել։ Գիտեք, մի բան ասեմ ձեզ, հիշեցի պահի տակ, երբ որ Աստված Աբրահամին է ներկայանում, ասում է ես քո ժառանգությունն եմ, քո մեծ վարձքը։ Աստված իրեն այդպես է ներկայացնում Աբրահամին, ասում է լսի, ես քո վարձքն եմ։ Դու ինձ գտնելով մեծ բան ես գտել։ Երբ որ գիտեք, մի մարդ է գալի ինձ մոտենում, ասում է գիտես ինչ, ես ամեն ինչ կհոգամ քո համար, լավություն կանեմ քեզ, բան ուրախանում եմ եւ այլ, բայց հենց պատկերացրեք, տիեզերքի թագավորն է գալի, ինձ ասում է ես քո վարձքն եմ։ Ամեն։ Ասում է ես քո վարձն եմ, ու ասում է Աստվածապաշտությունը ամեն բանի համար օգտակար է, ունենալով այժմյան եւ գալու կենաց խոստմունքը։ Այսինքն այդ խոստմունքը, որ Աստված տվել է սիրելիներս, մենակ հավիտենության համար չի։ Այո, հավիտենության համար էլ է, բայց ոչ միայն, այլ հիմա, այժմյան։ Այս կյանքը հենց այնպես չի Աստված ստեղծել, սա էլ նպատակ ունի սիրելիներս։ Սա էլ է Աստված դատում։ Ամեն։ Եվ տեսեք հաջորդ խոսքում առակացի մեջ նորից հաստատում է սրա մասին, որ ահա արդարը ստանում է երկրից վրա իր հատուցումը։ Ապա ուր մնաց, որ անձգամը և մեղավորը։ Սողոմոնը ասում է, գիտես ինչ, սիրելիս, արդարը այս երկրի վրա է իր վարձքը ստանում։
Բայց ոչ միայն արդարը, անձգամն էլ հետը, անարդարն էլ հետը։ Ամեն։ Եվ հաջորդ խոսքում արդեն նոր կտականից եմ ուզում ես միտեղ կարդալ, սիրելիներս, որ Հիսուսի մասին է խոսքը գնում։ Եկավ մի ժամանակ, որ մտածեցի լավ, եթե վարձք, բայց ինչ որ բաներ կան, որ խանգարում են այդ վարձքը ստանանք։ Ամեն։ Եվ մտածեցի, ասեցի, ախր ես իմ երեխաներին ինչ որ վարձք չեմ տալիս հենց այնպես, այլ երբ որ նրանք արժանանում են դրան։ Վարձքի մասին է, սիրո մասին չի խոսքը, սիրելիներս, փրկության մասին չի խոսքը։ Մեր փրկությունը Աստված տվել է այսպես, սիրելով։ Բայց վարձքը գործերից եւ արժանինքներից է բխում։ Արքայության մեջ արժանինքներից, սիրելիներս։ Մենք շատ ենք սիրում ասել, որ գիտես ինչ, արժանինքներից չի սա, այո, շատ բաներ կան, որ մեր արժանինքներից չի ու մեր սիրուն աչքերից չի։ Աստծո շնորհքը, Աստծո Սուրբ Հոգու գործը, Աստծո գործը ընդհանրապես մեր կյանքում, դա ուղղակի շնորհ է։ Բայց վարձքը ինչ որ բանի դիմաց է, թե չէ վարձք չէր լինի, սիրելիներս։ Վարձքը ստանում ենք ինչ որ բանի դիմաց։ Ամեն։ Եվ տեսեք, Հիսուսը մի օր որոշում է, որ դա իր քաղաքը, որտեղ որ մեծացել է։ Ասում է, երբ որ գնում է իր քաղաք, ստեղ գրում է Մարկոսը, որ եւ չէր կարողանում այնտեղ ոչ մի զորություն անել։ Բայց միայն մի քանի հիվանդների վրա ձեռք դրավ եւ բժշկվեց։ Շատ եմ մտածել այս խոսքի մասին, սերներս, որովհետեւ մենք ասում ենք, չէ, Հիսուս մեր Աստված, ինքը ամենակարող, բայց ստեղ փաստացի ասում է, չէր կարողանում։ Ոչ թե չէր ուզում, եթե չուզենար, օքեյ, կընդուներ, իր կամքն է, սուվերեն կամքն է, ինքը Աստված է։ Ինչ ուզի կանի, բայց այստեղ խոսում է չէր կարողանում։ Չէր կարողանում զորություն անել։ Մտածել եք սրա մասին։ Աստված ամենակարող Աստվածը չէր կարողանում զորություն անել։ Մի քանի խոսք առաջ սրա բացահայտում Աստվածաշունչը ինքը իրեն տալիս է արդեն։ Չեմ ուզում փիլիսոփայել, սիրելիներս, Աստծո խոսքը մեկնում է իր խոսքը։ Տեսեք ինչ է գրված։ Այնտեղ ժողովուրդը ասում են. չէ որ սա է Հիսուսը, Մարիամի որդին։ Հակոբի եւ Հովսեփի եւ Հուդայի եւ Սիմոնի եղբայրը։ Եվ չէ որ դրա քույրերը այստեղ մեզ մոտ են։ Եվ նրա վրա գայթակղվում էին։ Հիսուսն է նրանց ասեց. մի մարգարե անարգ չէ, բայց միայն իր հայրենիքի եւ իր ազգականների եւ իր տան մեջ։ Ժողովուրդ, տեսեք, Հիսուսը գնում է այնտեղ, որտեղ որ մեծացել է։ Ասում է, լսել էին, իրան գիտեն ժամանակները քններ, ժողովուրդ ջան, այն ժամանակ հրեաները սպասում էին, անհամբեր սպասում էին Մեսիային։ Հիմա լսում են, որ Մեսիան իբր պիտի գա իրենց քաղաք Նազարեթ, որտեղ որ Հիսուսն էր մեծացել։ Եվ ահա ինչ են տենում, ասում են, վայ, այս Հիսուսը չի։ Այս աղջիկը իր այդ դպրոցա գնացել։ Ինքն է մեր սեղանը սարքե։ Ճանաչում ենք մենք իրան, Մարիամի տղեն է։ Իրանից ինչ Մեսիա, ինչ Աստված, ինչի մասին է խոսքը, ինքը պիտի մեզ ազատի։ Հետո ասում է, Հիսուսն է նրանց ասեց, մի մարգարե անարգ, այսինքն անպատիվ, սիրելիներս, առանց պատիվ։ Անպատիվ չէ, բայց միայն իր հայրենիքի, իր ազգականների եւ իր տան մեջ, այսինքն այն միջավայրում, որտեղ քեզ ճանաչում են։ Որտեղ դու մեծացել ես իրենց աչքի առաջ, որտեղ դու քո նիստուկած իրանք տեսել են, ամեն ժամանակ տեսնում են, ասում է մարգարեն, ոչ միտեղ անարգ չի, անպատիվ չի, բացի տենց տեղերում։ Ինձ հետ եք։ Հիմա ուզում եմ ձեր հետ կիսվել, թե ինչ է այդ պատիվը ընդհանրապես իրենից ներկայացնում, սիրելիներս։ Որովհետև սա շատ կարևոր ճշմարտություն է ու շատ կարևոր գաղտնիք է, որ մենք գիտակցենք սա։ Այդ տեսեք, պատիվ բառը հունարենից թիմե բառն է, թիմե։ Մենք կկարդայինք անգլախոսները time կկարդայինք, բայց թիմե բառն է, որը նշանակում է արժեքավորել, հարգել, ինչ որ բան sense ասած արժեքավորել, ոնց որ ոսկին ես արժեքավորում, այտենց։
Եվ հականիշը անպատիվը դա ատիմե բառն է, որը նշանակում է ուղղակի բառացի թարգմանած վերաբերվել սովորական։ Այստեղ որ Հիսուսը ասում է մարգարեն անարգ չէ բացի իր հայրենիքում, ասում է մարգարեն ամենտեղ պատված է, ամենտեղ նրան բարձրացնում են, ամենտեղ նրան մեծարում են, ամենտեղ նրան պատվում են, բացի իր հայրենիքում, այդ անպատվելը ուղղակի ընդունում են որպես սովորական։ Ինքն է էլի։ Ուրիշ մեկը չի։ Կարող եք ինձ հետևել։ Եվ տեսեք, մենք կարանք պատվենք մեր գործերով, մենք կարանք պատվենք մեր խոսքով, եւ սիրելիներս մենք պատվում ենք մեր մտքով։ Տեսեք, հերթականությունը հենց այնպես չեմ ընտրել։ Իրականում սա ներքևից վերև է գործում, սիրելիներս։ Սկզբում սրտից է առաջանում ամեն ինչ։ Հետո բերանը խոսում է, հետո ձեռքը կատարում է։ Ամեն։ Դրա համար, եթե պատվի մասին է խոսքը, այստեղից է սկսում այդ պատիվը։ Դու ո՞նց ես մտածում։ Ինչ որ մեկի մասին։ Ո՞նց ես վերաբերվում։ Հա դե ինքն է էլի։ Այսինքն հասարակ, սովորական, թե պատվով։ Որովհետև Եսայի մարգարեն շատ պարզ է խոսում սրա մասին, որ սրտից է ամեն ինչը գալիս։ Ասում է, եւ Տերն ասում է, որովհետև այս ժողովուրդը իր բերանովն է մոտենում ինձ, եւ իր շրթունքներով են ինձ պատվում։ Իսկ նրանց սիրտը հեռու է ինձանից, եւ նրանց ինձ պատվելը մարդկանց սովորեցրած պատվեր է։ Աստված ասում է, Ժողովուրդ ջան, այդ որ դու գալիս եք, հավաքվում եք, այդ որ մի քիչ էլ կարակ վազեք իմ համար, այս ամեն ինչ անեք, բայց ձեր սիրտը ինձանից հեռու է, ասում է դուք չեք պատվում ինձ, որովհետև այդտեղից է սկսում իրական պատվելը, այստեղից։ Այն որ անում ես, ինչի համար ես անում, քո մոտիվը ո՞րն է։ Կոպիտ ասած քյար ունես դրա մեջ։ Շահ ունես դրա մեջ, դրա համար ես անում, թե անում ես, որովհետև ի սրտե ես անում, Աստծո համար ես անում, Աստծո մարգարեի, Աստծո օծյալի, Աստծո ժողովրդի համար ես անում։ Ամեն։ Սա շատ կարևոր է հասկանալ, Ժողովուրդ ջան, որ այն որ աչքերը մեր տեսնում են, այն շատ ժամանակ են այսբերգի բան գագաթն այն որ ջրի երեսից դուրս է գալի երևում է, բայց իրականում ամենամեծ մասը ջրի տակ է։ Այդ տենց էլ երբ որ դու տենում ես մեկի գործերը, արտաքնից մեկին դատում ես, սիրելիներս, դա նույնն է, ինչ որ ասես, այդ այսբերգը ընդամենը այդ մի փոքր մասն է ջրի կազմում, որ ջրից դուրս է գալի։ Բայց ամենամեծ մասը ջրի տակն է, որ չես տեսնում, բայց Աստված է տեսնում, ասում է ինքն է սրտեր եւ երիկամունքներ քննողը։ Աստված տեսնում է մեր սիրտը, սիրելիներս, դրա համար մենք ինչքան էլ մակերեսային ինչ որ բաներ անենք, մեկին էլ կարանք խափենք, մեկին էլ կարանք բան անենք, համոզենք, բայց Աստծուն չենք կարա։ Այսինքն վերջի վերջո մենք մեզ ենք խափում դրանով։ Ճիշտ է։ Շատ եք լուր։ Ամեն։ Հալելույա։ Տեսեք Ղուկասի ավետարանում 18-րդ խոսքից ինչ է գրված։ Ստեղ Հիսուսը երբ որ գնաց իր քաղաք, ասում է մտավ սինագոգ, մտավ ժողովարան ու ասում է ինքը գնաց առաջ ու կարդաց. Տիրոջ հոգին ինձ վրա է, որի համար էլ օծեց ինձ, նա ինձ ուղարկել է աղքատներին ավետարանելու, սրտով կոտրվածներին բժշկելու, գերիներին թողություն քարոզելու եւ կույրերին տեսություն, խոցվածներին արձակելու ազատելով, տիրոջ ընդունելի տարին քարոզելու։ Եվ գիրքը խփեց, պաշտոնյային տվավ, նստեց եւ ժողովարանի մեջ ամենքի աչքերը նրան էին մտիկ տալիս։ Եվ նա սկսեց ասել նրանց, թե այսօր այս գիրքը կատարվեցավ ձեր ականջներումը։ Հիսուսը վեկենում է կարդում է Եսայի մարգարեության մեջ այդ գրվածը, ասում է տեսեք, Տիրոջ հոգին ինձ վրա է։ Գիրքը փակում է տալիս է ծառային, այդ հիմա նստում է սաղ իրան են նայում։ Ասում է ժողովուրդ, այն որ կարդացի կատարվեց հենց այս պահին, այն ինչ որ լսեցիք։ Նորից ժողովուրդ ջան, այդ իրավիճակը պատկերացրեք։ Այն Հիսուսը չի։ Հələ ինչ էր կարդում, ասում ասոր այդ կատարվեց։ Ոնց։ Տիրոջ հոգին քո վրա է։ Դու պետք է կույրերին տեսանելիություն տաս։ Դու պետք է աղքատին ավետարան քարոզես։
Դու չէիր որ երեխուս հետ այնտեղ բանը ցոգոլ էր գողանում։ Ինձ հետևում եք։ Այսինքն, այնտեղ սկսեց բան, խոսակցություն։ Ես ինչ է իրանից ներկայացնում, այսով է իրան կարծում, եկել է մի բան էլ, այսքան տարի ուր էր գնացել, չգիտեմ ուր էր, նոր եկել է, ասում է, ես եմ օծյալը, եւ այլ։ Մի խոսքով Հիսուսին սիրելիներս, իր քաղաքում անպատվեցին, պատիվ չտվեցին, ընդունեցին որպես հասարակ մեկը, սովորական մեկը։ Հասարակ մի քիչ, սխալ, ուրիշ ձևով չէ՞ պետք է ասեմ, հասարակ ձեր մոտ մի քիչ շատ վատ իմաստով է։ Բոմժի մասին չի խոսքի մի խոսքով։ Սովորական։ Եվ տեսեք, այդ նույն շարունակությունը այդտեղից դրանից հետո Ղուկասի ավետարանում ասում է եւ մեկ օր եղավ, որ ինքը սովորեցնում էր էլ իր քաղաքում։ Հիմա այն փարիսեցիները, որ նստած լսում էին Հիսուսին, հիմա Հիսուսը ինչ որ մեկի տանը նստած սովորեցնում է։ Նույն ամբողը։ Եվ փարիսեցիները եւ օրենքի վարդապետները նստած էին, որ Գալիլեայի ամեն գյուղաքաղաքներից եւ Հրեաստանից եւ Երուսաղեմից հավաքված էին։ Ասում է եւ Տիրոջ զորությունը կար նրանց բժշկելու համար։ Տեսեք, նրանց բժշկելու համար ում? Փարիսեցիներին եւ օրենքի վարդապետներին։ Ասում է հոգին կար, զորությունը կար, այդտեղ էր, որ բոլորին բժշկեր։ Բայց Ժորժ ջան, ոչ մեկ չբժշկվեց։ Մենակ մի հոգի, որ ընկերները առաստաղից բան իջացրեցին ներքև։ Ինչի համար։ Ասեց քո մեղքերը քեզ ներված են։ Այնտեղ կողքից մենակ Աստված կարա մեղքերը ների։ Սենց իրանց մեջ, սենց մտքերով սկսեցին բան անել։ Դու ով ես, ինչ ես անում, ոնց կարաս դու մեղքեր ներես եւ այլ։ Եվ սեներես, դրանով իրանք մտքով անպատվեցին Հիսուսին։ Պատիվ չտվեցին։ Հետևանքը ինչ էր։ Տիրոջ զորությունը կար, որ բոլորին բժշկեր, բայց պատիվ չտվողին չբժշկեց։ Պատիվ չտվողը չբժշկվեց։ Պարզա չէ գրված, նրանց բժշկելու համար Տիրոջ զորությունը կար։ Տերը պատրաստ էր ամենին բժշկելու։ Դրա համար Ժողովուրդ ջան, ծառայության ընթացքում, սենց որ հավաքվում ենք, այդ Տիրոջ ներկայությունը նես կարած տեղել լինի։ Որ դու նստած, տենում ես կողքդ մարդա բժշկում, ասում ես, բա ինձ չի բժշկում Տերը։ Շատ բան սիրելիներս գաղված է նրանից, թե դու ոնց ես ընդունում այդ ամեն ինչը։ Այն մարդը, որ աղոթում աստեղ, հետևում, կամ ինչ-որ մեկը կապ չունի, դու իրան ոնց ես վերաբերվում, հասարակ, թե պատվով։ Հա դե ինքն է էլի, թոմե է թամ աղոթի, օգու չկա, հաստատ վնաս է չկա։ Եվ դրանից սիրելիներս, այո, կարանք մենք մեր վարձքը կորցնենք։ Դրանով մենք մեր վարձքը կորցնում ենք, ամբողջ վարձքը չենք ընդունում, ինչի համար, որովհետև պատիվ չունենք։ Հեսա կշարունակեմ, ստեղ մենակ Աստծո մասին չի խոսքը, սիրելիներս, այն ժամանակ Հիսուսը մարդու կերպարանքով, իրենք մարդ որպես ընդունելով, չպատվեցին Հիսուսին։ Եվ դա հերիք էր, որ նրանք իրենց վարձքը չառնեն ու չբժշկվեն։ Գիտեք ինչ, Տերը չասեց, ես ընտրում եմ քեզ, որ քեզ չպետք է բժշկեմ, չէ, մարդը ինքը իր անպատիվ վերաբերմունքով, ինքը որոշեց, որ ինքը իր վարձքը չի ուզում։ Ամեն։ Հալելույա։ Հաջորդ խոսքը, տեսեք։ Մատթեոս 8:5-10։ Եվ երբ որ Հիսուսը մտավ Կափառնայում, մի հարյուրապետ եկավ նրա մոտ, աղաչում էր նրան եւ ասում. Տեր, իմ ծառան անդամալույց ընկած եւ տանը եւ չարաչար տանջվում է։ Ընկած է տանը եւ չարաչար տանջվում է։ Հիսուսն նրան ասեց. Ես գամ, կբժշկեմ նրան։ Հետո եւ հարյուրապետը պատասխանելով ասեց. Տեր, ես արժան չեմ, որ իմ հարկի տակը մտնես, այլ միայն մի խոսք ասա եւ իմ ծառան կբժշկվի։ Տեսեք, հենց պատկերացրեք ինչ աբսուրդ իրավիճակ։
հռոմեական կայսրության հարյուրապետ գալիս է իր ծառայի մոտ, որովհետև Իսրայելը այդ ժամանակ ծառայ էր հռոմեական կայսրությանը, օկուպացնողը եկել է օկուպացվածի մոտ, ասում է ես արժան չեմ, որ դու գաս իմ տուն։ Իրավիճակը մի հատ պատկերացրեք։ Դրանով ինչ անում ինքը, սիրելիներս։ Հələ տեսեք ինչ պատիվ է տալի Հիսուսին։ Ինչպիսի պատիվ, որ քո դիրքը չնայած այնքան ավելի բարձր է, քան թե այդ մեկի, որ սկի տուն ու տեղ էլ չունի։ Ասում է աղվեսները բուն ունեն, որ գլուխը դնում են, ասում է մարդը որդին սկի հետ էլ չունի։ Գալիս է իր մոտ ասում է ես արժան չեմ, որ դու գաս իմ հարկի տակ մտնես։ Դու մենակ մի բան ասա։ Հերիքա։ Բարձրագույն պատիվ սիրելիներս, որ կարար ներկայացրել ցուցաբերել տվյալ պահին այդ մարդը։ Հիսուսին։ Չնայած, որ ինքը, նորից եմ ասում, դուրսը իր աշակերտների հետ, երևի կեղտոտ վիճակով, ամեն ինչով, սենց միտեղից միտեղ են եթում։ Մեկը կընդուներ, իրենց բանկաներ կեթային կմտնեին։ Սովորական, բայց այդ մարդը տենալով, լսելով իր գործերը, պատվում է։ Ու հետո շարունակում է, պատճառաբանում է, թե խի է պատվում։ Ժողովուրդ, տեսեք, որովհետև ես էլ իշխանության տակ լինող մարդ եմ։ Հարյուրապետն ասում։ Ես իմ ձեռի տակ զինվորներ ունեմ, եւ ասում եմ սրան գնա եւ գնում է, եւ ուրիշին էլ եկ եւ գալիս է, եւ ծառայից բան արա եւ անում է։ Հարյուրապետը ասում է, ես հասկացել եմ արքայության պրինցիպը։ Ասում է ես էլ իշխանության տակ եմ, դրա համար ունեմ իշխանություն։ Ժողովուրդ, իրական իշխանությունը միայն նա ունի, ով ինչ-որ մեկի իշխանության տակ է։ Սա արքայության գաղտնիք է, որ գործում է Աստծո արքայության մեջ եւ ոչ միայն։ Եվ ոչ միայն։ Եվ հասկանալով ասում է, գիտես ինչ, Հիսուս, ես իմ ծառային, որ ասեմ ստե վազի, կվազի ինձ է։ Ասում է, ես գիտեմ, որ դու ես իշխանության տակ, դու քո հոր գործն ես անում։ Ես որ ասում եմ, իրանք անում են, դու էլ որ ասես, այդ դևը կփախչի։ Կփախչի ուղակի։ Հետո Հիսուսը տեսեք ժողովուրդ, եւ երբ որ Հիսուսը լսեց, զարմացավ։ Այս այն եզակի դեպքերից է, որ Հիսուսը ինչ-որ բանի վրա զարմանում է, կարծեմ երկու դեպք կա։ Ամբողջ նոր կտականում, որ Հիսուսը զարմանում է, եւ այդ դեպքերից մեկը ստեղ է։ Ասում է Հիսուսը զարմացավ, էլ պատկերացրեք, Աստված զարմացավ։ Ասում է եւ ասեց ետևիցը եկողներին. ճշմարիտ ասում եմ ձեզ, Իսրայելի մեջ էլ այսպիսի հավատք չգտա։ Ուրիշ բառերով ասած, Հովհաննես Մկրտիչը իմ սեփական մերը էսենց հավատ չունեն, ոնց որ էս հարյուրապետը։ Պատկերացնում եք։ Ասում է այսպիսի հավատ չտեսա։ Ովքեր գիտեն, որ այդ հավատքը լսելուցն է։ Ինչ լսելուց, Աստծո խոսքը լսելուց։ Բայց ես համոզված եմ, Ժողովուրդ ջան, որ այս հարյուրապետը հաստատ Աստծո խոսքը Հովհաննես Մկրտիչից ավել չէր լսել։ Բայց Հիսուս ասում է, քո նման հավատ սա Իսրայելում չգտա։ Ինչի համար, Ժողովուրդ ջան, տեսեք հավատքը ինչի հետ է բան համեմատում։ Ասում է, այդ որ պատվում ես, այդ իմ համար հավատք է համարվում։ Որովհետև եթե դու չհավատայիր ես ով եմ, դու այդ պատիվը ինձ չէիր տա։ Ամեն։ Իրական պատիվը դու տալիս ես նրան, որ խորապես համոզված ես, որ ինքը այդ ով է, տվյալ մարդն է, որ լսել ես նրա մասին, որ լսել ես նրա գործերը։ Այ երբ որ հավատում ես, այդ պատիվը կտաս նրան։ Եթե ասես ահա դե լավ անկա բաներ են խոսում, կտաս դու էլ արհամարանքով կվերաբերվես։ Դու ես։ Ճիշտ է։ Այլ իրապես այն հավատացողը այսպես կպատվեր Հիսուսին։ Դրա համար Հիսուսն ասում է, այդ տեսեք ոնց է պատվում ինձ, չնայած իմ Տերն է այս աշխարհի վրա, որովհետև ինքը հռոմեական կայսրության ներկայացուցիչ է։ Ես էլ որպես իր ծառա, իր ստրյուկ կոպիտ ասած, որովհետև նրան գրավել են այդ ամբողջ Իսրայելը։ Ասում է, ես արժան չեմ, որ դու մտնես իմ հարկի տակ։ Այսպիսի պատիվ սիրելիներս։ Եվ մի բանի ակամայից հիշեցի։
Հիշում եք այն պատմությունը, որ մի հատ կին գալիս է, ասենց աշակերտների մեջով ասենց անցնում է հազիվ գալիս է, ասում է տեր աղջիկս դիվարված է, փրկի նրան, բժշկի նրան, ասում է ով կին։ Պետք չի երեխաներից հացը եկալ էր եւ տարշաներին։ Գիտեք այս պատմությունը։ Ժողովուրդ, Հիսուս այդ աղջկան ասում է շուն։ Այդ կնոջը ասում է շուն։ Գիտեք, Հիսուսը կյանքում մեկին ինչ-որ մեկին չի անպատվել։ Ստեղ կարող է թվա, որ նա անպատվում է, բայց այդպես չի։ Հիսուսը գիտի ոնց մարդկանց հավատքը բարձրացնի, որ ստանա այդ վարձքը։ Այդ կինը ոնց է վերաբերվում։ Հələ պատկերացրեք մենք լինենք, դու ես ինչուն ասեմ։ Հələ վիճակդ նայ։ Այսօր 1, վաղը 2, սենց ասած 3, 1, սոր 2, վաղը 3, եկարով ես դարե, շուն ես ասեմ, բայց տեսեք նրա ռեակցիան իրականում ինչպես էր, ասում է հա տեր, բայց շներն էլ իրանց տերերի հացի փշունքներից են էլի կշտանեմ, սեղանի ինքած փշունքներից։ Ժողովուրդ, Հիսուսը թվացյալ բացահայտ անպատվում է այդ կնոջը, բայց այդ կինը պատվում է Հիսուսին։ Եվ ասեմ ձեզ, մի շատ, ասեմ, ժողովուրդ ջան, նույն ձևով էլ եկեղեցում դու կարող է մեկից մի թթու խոսք լսես, կարող է հովիվ լինի, կարող է ինչ-որ մի ուրիշ ծառայող լինի, որ Աստված այդ իրավիճակը գործածում է, որ ուղղակի տեսնի, դու պատվում ես, թե չէ, և ասացի չէ, հավատքը որտեղից էլ է գալի, այո, եթե դու հավատում ես, հնարավոր չի, դու Աստծո օծյալին չպատվես, հələ գիքանք դրան, ամեն, և տեսեք այդ կինը, Հիսուսն էլ ասում է, քո հավատքի չապ, մեծ է քո հավատքով կին, գնա, քո աղջիկը բժշկվել է, այսինքն տեսեք, եթե Հիսուսը ի սկզբանե որոշած էր, որ չէ, ես մենակ Իսրայելի համար եմ ուղարկված, այդ կինն էլ աղաչեր, պաղատեր եւ այլ, չէր ստանա, որովհետեւ ի սկզբանե տենց որոշված կլիներ, բայց Հիսուսը ուղղակի փորձեց իր մեջից այդ հավատքը հանել, ինչ տեսքով, պատվի տեսքով։ Շատ ժամանակ ժողովուրդ ջան, Աստված ուղարկում է մեզ ինչի համար, որ մենք կարիք ունենք, ուրիշ բանի մեջ փաթաթած։ Որովհետև Աստված ասում է, ես թագավոր եմ այդ արքայության, իմ արքայության մեջ այս օրենքներն են գործում, այս պրինցիպներն են գործում, եթե ուզում ես դու իմ արքայության մեջ շարժվես, քայլես, առաջ գնաս, պիտի այս բաներին էլ ենթարկվես, որովհետև իմ արքայության մեջ գոյություն ունի իշխանություն։ Այն հարյուրապետ այդ հասկացել էր, ես էլ եմ իշխանության տակ։ Այն ժամանակ, երբ որ մենք էլ հասկանանք, որ այո, մենք էլ ենք իշխանության տակ, այդ ժամանակ մենք լիովին իշխանություն կունենանք, Աստծո կողմից տրված։ Եվ ձեզ մի բան էլ ասեմ, Ժորժ ջան, այն որ սա ինձ մի քանի տարի առաջ լսեցի, մի շատ սիրելի հովիվ է սա պատմում, ասում է գիտեք ինչ, ես գնացել էի միտեղ, մի եկեղեցի, եւ բոլորը սենց հերթ էին կայնել, որ հովիվը իրենց համար աղոթի, բայց ասում է ես որոշել եմ, որ չէ, ես պիտի գնամ մի հատ ուղակի ծառայողի մոտ, որ հետևը կարգ ու կանոնի համար էր կարգված, որ ինքը պիտի աղոթեր։ Ասում է, երբ որ գնացի, ինքը աղոթեց, ասում է, ես ստացա աղոթքիս պատասխանը։ Ինչի համար, որովհետև ինքը պատվեց, կապ չունի, ինքը կարգ ու կանոնի համար է կարգված, թե այստեղ հովիվ։ Եթե Աստծո կողմից կարգված է, ծառայողը, Աստծո իշխանության տակ է, ու Աստված ուզում է, որ իր ժողովրդին մենք պատվով մոտենանք։ Այն ժամանակ, երբ որ պատվով ենք մոտենում, այդ վարձքը ստանում ենք, ժողովուրդ ջան, ամբողջովին։ Ես նես չի, որ շատ ժամանակները սենց հեշտացել եմ այս թեմայի շուրջ, չէ, որովհետև ժողովուրդ ջան, այդ նույն Աստծո ծառայողը կարա սխալ թույլ տա։ Կարա թթու խոսք էլ ասի, չէ՞։ Բայց Աստված չի ասում է պատվի իր արարքները, ասում է պատվի իր դիրքը։ Ամեն։
Որովհետև արքայության մեջ ենք, դեմոկրատիա չի։ Եթե ինչ-որ մի բան մեր դուրը չի գալի, մենք չենք կարող գանք ասենք, «Ա, չէ, ես համաձայն չեմ, ես ապստամբում եմ»։ Մեր թագավորը կասի, «Ստամբի, եկած գնա»։ Եթե մենք ժողովուրդ ջան, ասում եմ ձեզ, հեշտ չի, մեծացել ենք մի հասարակության մեջ, որտեղ գործում է մեծամասնության կարծիքը, այսինքն մեծամասնությունը դրան կողմը, այսինքն դա է ճիշտը։ Մենք այս բանով ենք մեծացել, mindset-ով ենք մեծացել։ Եվ գալիս ենք, ահա մի օր Աստված ասում է, գիտես ինչ, այդ քո մտածելակերպը չի անցնում իմ արքայության մեջ։ Ես թագավոր եմ, սուվերեն թագավոր եմ, ու իմ ասածն է օրենք։ Վերջ, կապ չունի մեծամասնությունը ինչ է մտածում։ Եվ դրանով սիրելիներս, այո, շատ ժամանակ կորցնում ենք մեր վարձքը, որովհետև չենք կարող ընդունել դա, որ Աստծո արքայության մեջ մի քիչ ուրիշ ձև է գործում ամեն ինչ։ Հաջորդ խոսքը Մատթեոս 10-ի մեջ տեսեք ինչ է գրված, Հիսուսի խոսքերն են սրանք, ասում է, ով որ մարգարե է ընդունում, մարգարեի անունով, նա մարգարեի վարձք կառնե։ Եվ ով որ արդար է ընդունում, արդարի անունով, արդարի վարձ կառնե։ Եվ ով որ այս փոքերից մեկին միայն մի աման ցուրտ սառը ջուր խմեցնե աշակերտի անունով, ճշմարիտ ասում եմ ձեզ, նա չի կորցնի իր վարձքը։ Ուշադրություն դարձրեք, սա 3 աստիճանների մասին Աստված խոսում, արքայության կարգվածների։ Մարգարե, արդար եւ փոքրերից մեկ։ Եվ ասեմ ձեզ ժողովուրդ ջան, սա մի քիչ թեմայից արդեն դուրս կգամ շատ կերկարի ամեն ինչը, բայց ասեմ ձեզ, մարգարեն դա խոսում է մեզանից բարձր դիրք ունեցողներին, հատկապես եկեղեցում։ Ասեմ ոնց որ կա։ Հատկապես եկեղեցում, բայց ոչ միայն եկեղեցում, հասարակության մեջ էլ նույնպես։ Ասում է, ով որ այդ մարգարեին ընդունում է, այդ ընդունել բառը պատվելն է, ով որ պատվում է, ինքը այդ նույն մարդու վարձքն էլ կառնի։ Այսինքն, Աստված էր իրան կբարձրացնի։ Այդ դրան։ Հետո շարունակում է, ով որ արդար է ընդունում արդարի անունով, արդարի վարձ կառնի։ Այդ արդարն էլ քո կողակիցն է, որ քո հետ հավասար է։ Եվ հետո ով որ այս փոքրերից մեկին, այդ դրանք էլ քեզ վստահված անձիկ են, սիրելիներս։ Տեսեք, Աստված չի ասում, գիտես, մենակ բարձրին պետք է պատվես, չէ, այն ով որ ես քեզ եմ վստահ, նույնպես պետք է պատվես։ Այստեղ հիերարխիայի տարբերություն չկա պատվելու, ասում է պատիվը մնում է պատիվ, կապ չունի ով է։ Ներքևից վերև էլ, վերևից ներքև էլ, կապ չունի։ Աստված այդ պատիվն է կարևորում։ Երեխա էլ է թվացյալ, չէ։ Ինչ է հասկանում։ Չէ։ Ուրեմն այն փոքրերից մեկին ասում է, իրան էլ տենց ընդունի։ Արդարա, քո նման քո հետ սենց ասած ինչ-որ նույն բանի է, իրան էլ պատվով վերաբերվի, ոչ թե սովորական, հասարակ, հա դե դու ես։ Իսկ հատկապես մարգարե, այսինքն ասենք եկեղեցու ավագա, հովիվա, ծառայողա, քո վրա կարգված կապ չունի։ Այ հատկապես ասում է, եթե իրեն ես պատվով վերաբերվում, դու այդ իրա բարձքն էլ կառնես։ Արքայության պրինցիպ ժողովուրդ ջան, ձեզ ասում եմ ոնց որ կա։ Դրա համար եմ ձեզ ասում։ Ես շատ տարիներ խուսափել եմ այս թեմայով խոսել։ Ինչի համար, որովհետև թվացյալ կարող է նենց կարծիք լինի, որ հա դե հա եկել է խոսում է, որպեսզի ավելի շատ պատվեն իրան, չէ։ Հա։ Բայց այդ ձեր համար եմ ասում։ Ես շատ դժվարության մեջով եմ այս ամեն ինչը սովորել, ժողովուրդ ջան, որովհետև իմ կարծիքով այն ժամանակ իմ հովիվը ավստրիականի մեջ ես մտածել եմ, որ շատ բաներ ինքը սխալ անում, ես չեմ կարող իր այդ համաձայնվեմ։ Մինչև Աստված ինձ մի օր սովորացրեց, լսի, կապ չունի ինքը ոնց է, ինչ է, իր դիրքը էս բան քո հովիվն է։ Պատվի։ Հեշտ չէր, և ասեցինք չէ, ոնց ենք պատվում, սկզբով ստենց, սկզբում ստեղ, հետո խոսքով, հետո գործով։
Այդ է պատվելը։ Եվ Աստված այդ է մեզանից ուզում։ Ասում է իմ արքայության մեջ գործում են օրենքներ եւ կա իշխանություն։ Եվ ուզում եմ, որ այդ ամենը պատվով լինի։ Այսինքն նույնպես եմ ասում, հականիշ է, այսինքն դրա անպատիվը, այսինքն հասարակ ընդունել, սովորական ընդունել։ Սիրելիս, կարա քո որդին էր, կարա քո ծնողն էր, կապ չունի, քո տան մեջ է կամ ինչ-որ մեկը, որ դու տարիներ շարունակ ճանաչում ես, Աստված իրան բայց բարձրացնում է, ասում է, գիտես ինչ, ես քեզ կանչել եմ սրա համար, դու նրան որպես սովորական ընդունելով, դու քո վարձքն ես կորցնում։ Կապ չունի քո երեխեն է, թե քո ծնողն է։ Այտենց է։ Եվ ձեզ մի բան էլ ասեմ։ Ես նկատել եմ Աստվածաշնչի մեջ մի բան, որ կա երկու տեսակ մեղք։ Մեղք Աստծո սրբության դեմ եւ մեղք Աստծո իշխանության դեմ։ Եվ ձեզ մի բան ասեմ, գիտեք ինչ եմ նկատել, որ Աստված այդ իշխանության դեմ մեղքը ավելի սաստիկ է, ավելի կտրուկ է եւ ավելի արագ է պատասխանում։ Պատճում։ Տեսեք, Սավուղը մեծ բան չէր արել, որ Աստված իր վրից թագավորությունը վեկալեր։ Ուղղակի Աստծո իշխանությունն էր անարգել։ Բայց Դավիթը մարդ էր սպանել, շնություններ արել։ Բայց իր վրից Աստված թագավորությունը չվերցրեց։ Նոյը հարբած, տգլոր, տենց բան ամեն ինչով, բայց ոչ մի բան։ Բայց տղեն եկավ ասեց լսրան, տգլորացել Անգելամեդան։ Աստված իրան ասում անիծեց։ Եվ սենց շատ տարբեր օրինակներ կան, ժողովուրդ ջան, որ այո, Աստված իշխանության դեմ ապստամբելը շատ լուրջ է վերաբերում, ոնց որ Մովսեսի դեմ վեկացան։ Մովսեսի դեմ վեկացան, ասին, բայց խի պիտի դու մեզ առաջնորդես։ Խի մենք պակասենք, ասում է, երկիրը բացվեց, մարդիկ կենդանի ինգան դժողք։ Այդ հենց Աստված պատասխանեց, որ ես ոնց եք խոսում իմ օծյալի հետ։ Ես ոնց եք խոսում իմ օծյալի հետ։ Երբ որ Պողոսը հանդիպեց Հիսուսին, Հիսուսը ինչ ասեց։ Չասեց, ես ընկեմ ժողովրդի հետևից, ասում է, ես ընկեմ իմ հետևից։ Այսինքն Աստված ասում է, իմ ծառայի հետևից ես ընկել, իմ հետևից ես ընկել։ Իմ ծառային ես բան ասում, ինձ ես ասում։ Իմ աչքի բիբին ես կպում դու դրանով, հասկանում ես։ Այդ հենց է Աստված վերաբերվում իր թագավորության իշխանությանը։ Շատ ուժ ձևանայում է դա ամեն ինչ ժողովուրդ ջան։ Ու այնքան մենք շուտ հասկանանք այս պրինցիպը։ Այո, այնքան ավելի շատ մենք այդ վարձքը կառնենք, որովհետև այդ դրա հետ կապ ունի ամբողջ վարձքը։ Եվ վերջում 10 պատվիրանները բոլորս գիտենք։ Եվ ասեմ ձեզ, պատահականություն չի հերթականություն միջելուց։ Չգիտեմ դուք ոնց եք տեսել մինչև այսօր, բայց պատահականություն չի իմ կարծիքով։ Շատ եմ նկատել Աստվածաշնչում, որ այո, հերթականությամբ թվարկածները, այդ հերթականությունն էլ մեծ կապ ունի։ Եվ տեսեք, առաջի 4 պատվիրանը, չէ՞, խոսում է մարդ Աստված հարաբերություն։ Այո, Աստված դա է կարևորում, որ սիրելիս, առաջինը իմ հետ քո հարաբերությունը միա ճշտի։ Հետո անցի արդեն մարդ հարաբերության։ Դե տեսեք, առաջի պատվիրանը, որ մարդ, որն է։ Ասում է պատվիր քո օրնորը։ Էլի պատիվն է։ Տեսեք, այնտեղ խոսում է սպանության, այնտեղ խոսում է գողության, այնտեղ խոսում է շնության, այնտեղ խոսում է սուտ ասելուն, բայց առաջին ասում է պատվիր։ Ու ասում է այդ պատվի մեջ էր, ժողովուրդ ջան, վարձքեր կա։ Որ երկար ապրես եւ օրերը լավ լինեն։ Այո, ժողովուրդ ջան, էսի մեծ գաղտնիք արքայության մեջ, որ այդ պատվի մեջ Աստված վարձք էլ է դրել, ամբողջական վարձքը, ու հենց այդ 10 պատվիրանների մեջ դա հայտ է գալիս։ Սիրելիս, այո, սկսում է դրանից, երբ որ դու մանուկ հասակից մեծանում ես, առաջի անգամ, երբ որ դու առնչվում ես այդ պատվի հետ, դա քո ծնողի հետ է։ Այդտեղից է սկսում այդ ամբողջ պատիվը։ Դրա համար էլ Աստված 10 պատվիրանների մեջ է գրել սա։ Որ կարևորում է դա, որ առաջինը պատվում ես քո հորն ու մորը, երբ որ դա հասկացել ես, սովորել ես, մնացածը ինքստինքյան է լինում։
Եվ պատվում ես, ոչ թե որովհետև նրանք միշտ ճիշտ են, այլ պատվում ես կապ չունի, ճիշտ են թե սխալ են։ Ամեն։ Ամեն։ Հալելույա։ Տեսեք, ես չեմ ասում, որ մնացածները փոքր են կամ ձեզ չեմ քաջալերում, որ գնացեք այն մնացածները իրավունք ունեք անեք, որովհետև դրանից հետո է գրած։ Դրա մասին չի խոսքը։ Ես ոչ թե կարևորություն եմ վերցնում նրանց, այլ տվյալ պատվիրանի կարևորություն եմ բարձրացնում, որ ավելի պարզ լինի, թե Աստված ինչի վրա է ավելի շատ ուշադրություն դարձնում։ Եվ երբ որ ասում եմ Աստված իշխանության դեմ մեղքը ավելի շատ է բանանում, շուտ է պատժում կամ պատասխանում, դա չի վերնշանակում, որ գիտես ինչ կարաս նրա սրբության դեմ հիմա այդպես մեղանչես։ Չէ, էլի դա չեմ քաջալերում։ Բայց ուզում եմ ցույց տամ, թե Աստված կենտրոնացում է որի վրա է դրել։ Այն մյուսը չանտեսելով։ Ամեն։ Հալելույա։ Հալելույա։ Սիրում եմ բոլորի ժողովուրդ ջան, այսքանը։